Հակակոռուպցիոն դատարանը քննել է նախին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի եւ նրա այդ փոխկապակցված 3 անձանց ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջի մասին հայցադիմումի քննությունը։ Գլխավոր դատախազությունը պահանջում է բռնագանձել Երևանում գտնվող 1 բնակարան, Ծաղկաձոր եւ Ջրվեժ համայնքներում գտնվող 2 առանձնատուն մոտ 350 միլիոն դրամ։ Գործնյութերով Կոստանյանը 2012 թվականին 4 միլիոն դրամով գնել է կրկնակի թանկարժեցող Toyota Magnish-ի մեքենա, որը հետո վաճառել է 10 միլիոնով։ Հարավճապահության նախկին փոխնախարար Երևանի փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանին կալանավորելու որոշման դեմ բողոքը վերաքննիչ քրեական դատարանում կքնվի ապրիլի 10-ին։ Գևորգ Սիմոնյանը 2 ամսով կալանավորված է, գործով կալանավորված են նաև 3 բժիշկներ։ Ապրիլի 3-ի առավոտյան Սյունիքի մարզի Աճանան գյուղի մի բնակիչ հաղորդում էր տվել, որ կոտրել են տամբակում կայանված իր Nissan Magnish-ի մեքենայի դռան ապակին, պահոցից գողացել 280 000 դրամ ու բանկային քարտեր։ Իրավապաները պարզել են, որ գողությունը կատարել է տանտիրոջ 13-ամյա որդին։ Նա ներկայացել է կապանի բաժին, որտեղ խոստովանել է կատարվածը ու հայտնել, որ փողի մի մասը ծախսել է, իսկ մյուս մասը թաքցրել տանը։ Ապրիլի 1-ի գիշերը Արմավիրի մարզի Արշալույս գյուղի գիշերային ակումբի տարածքում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն է եղել Արմավիր քաղաքի 30-ամյա և Տանձուտ գյուղի 32-ամյա երկու երիտասարդների միջև։ Նրանք փոխադարձ հարվածներ են հասցրել իրար, իսկ 30-ամյա երիտասարդը նաև օդաճնշիչ ատրճանակով կրակել է օդ։ Բացատրական աշխատանքի շնորհիվ երիտասարդները ներկայացել են վաղարշապատի բաժին ու տվել հաղորդումներ, նախաձեռնել է քրեական վարույթ։ Ոստիկանության Իջևանի բաժին հրավիրված 64-ամյա տղամարդը հայտնել է, թե իր ծանոթները Թթուջուր բնակավայրի 26-ամյա և Ճամբարակ քաղաքի 18-ամյա երկու բնակիչ անծանոթ վարորդի հետ պահեստամասեր գնելու նպատակով եկել են իր տամբակ և շեղելով իր ուշադրությունը մեքենայի բեռնախցիկ նավտոպահեստամասեր են դրել։ Ինքը նկատելով պահեստամասերի մի մասը հասցրել է հանել բեռնախցիկից, ինչից հետո նրանք մեքենայով ու գողացած պահեստամասերով դիմել են փախուստի։ Ոստիկանները հայտնաբերել են 3 անձանց, իսկ մեքենան տեղափոխել են բաժնի հատուկ պահպանվող տարածք։ 3 ժամը 16:20-ի սահմաններում Մաշտոցի Պողոտայում մի տղամարդ է հանկարծամահ եղել։ Շտապօգնության բժիշկների հրթապախումբը արձանագրել է մոտ 55-ից 60 տարեկան տղամարդու մահը։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Քնչական կոմիտեն բացահայտել է Երևանի խանութ սրահներից, վաճառքի և սպասարկման կենտրոններից կատարված գողության փորձի, կողոպուտի փորձի, ինչպես նաև շորտման բազմաթիվ դեպքեր։ Երևանի 37-ամյա և Արագածոտնի մարզի 35-ամյա բնակիչները 2022 թվականի օգոստոսի 6-ից մինչև նոյեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածում այցելել են տարբեր խանութներ, ցուցատախտակների և վաճառասեղանների վրայից գաղտնի հափշտակել են բջջային հեռախոսներ, անլար ականջակալներ, արտաքին լիցքավորիչ սարքեր և այլ իրեր։ 37-ամյա տղամարդը Կարապի լճի մոտակայքում նաև գաղտնի հափշտակել է մի անձի դրամապանակը, որի մեջ եղել է բջջային հեռախոս ու բանկային քարտեր, իսկ երբ զանգել են այդ համարին 20,000 դրամ է պահանջել։ Գումարը փոխանցելիս պարեկները նրան ձերբակալել են, մի կասկածյալին կալանավորել են, մյուսի համար բացակայելու արգելք կիրառել։ 3 ժամը 15:40-ի սահմաններում Վարդենիս բժշկական կենտրոնից ահազանգ է ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել մի երեխա։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը Գեղարքունիքի մարզի 10-ամյա բնակչուհի է, նրան վրաերթի է ենթարկել պատմության 38-ամյա ուսուցիչը, վրաերթի փաստով նախաձեռնվել է վարույթ։ Այսօր ժամը 5:41-ին ահազանգ է ստացվել, որ քաղաքացին ցանկանում է ինքնասպանություն գործել նետվելով Կիևյան կամրջից, փրկարարները կանխել են 26-ամյա անձի ինքնասպանության փորձը, նրան տեղափոխել ոստիկանության Մաշտոցի բաժին։ Մարտի 31-ին ժամը 14-ին ոստիկանություններ զանգահարել սահմանապակ պատասխանատվությամբ ընկերություններից մեկի աշխատակից և գողության վերաբերյալ հաղորդում տվել։ Նա հայտնել էր, որ Միցուբիշի Մագնիշի մեքենայի սրահից գողացել են 740 000 դրամ։ Տղամարդը մեքենան կայանել էր Ուջան գյուղի 5-րդ փողոցի առաջին ներբանցքի տներից մեկի բակում ու դուռը բաց թողել։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության աշտարակի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց նշված վայր։ Բաժնի քրեական հետախույզների ձեռնարկված օպերատիվ հետախույզ ական միջոցառումների արդյունքում հանցագործությունը բացահայտվել ժամերի ընթացքում։ Իրավապահները Ուջան գյուղում հայտնաբերեցին, ձերբակալեցին և աշտարակի բաժին տեղափոխեցին Երևանի 31-ամյա մի բնակչի, ով նույն ՍՊ-ի աշխատակից էր։ Նրա խուզարկությամբ գումարը հայտնաբերվեց։ Տղամարդը ներկայացվել է տարածքային քնչական վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանգամանքները պարզվում են։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողները շարունակում են բնակչության հետ ամենօրյա բացատրական աշխատանքը ապօրինի զենք զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Մասսիսի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի և ռազմամթերքի կամավոր հանձնելու դեպք։ Շնորհիվ անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների բացատրական աշխատանքի։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Իջևանի բաժնի ոստիկանները, ինչի շնորհիվ կամավոր հանձնել են ինքնաշեն և թմբուկավոր ատրճանակներ ու ռազմ
բազմամթերք։ Հրազդանի բաժնի եւ Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի ոստիկանները բացատրական աշխատանքի շնորհիվ էլ բաժնում արձանագրել են ողորկափող հրացանի եւ ռազմամթերքի կամավոր հանձնելու դեպք։ Հրացանի եւ ռազմամթերքի կամավոր հանձնելու մի դեպք էլ արձանագրվել է ոստիկանության մեծամորի բաժնում։ Շնորհիվ ծառայողների բացատրական աշխատանքի կրկին հորդորում են կապորինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալներն իրացին Արմավիրի բաժնի գործընկերների հետ։ Նրանք նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ծնունություն են կատարել Լենուղի գյուղի 30-ամյա մի բնակչի մառանում։ Հայտնաբերվել են մոտ 67 գրամ կանեպի սերմերով խառնուրդ, ընդհանուր 10 գրամից ավելի մարիխուանայի նման ողզանգվածներ եւ 4 փաթեթ կանեպի սերմեր։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Փետրվարի 22-ին բնակարանային գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց ոստիկանության Գավառի բաժնում։ Գավառ քաղաքի բնակիչ տանտերերը բացակայել էին նախորդ օրվա երեկոյան ժամը 7-ից մինչև գիշերվա 3-ը։ Վերադառնալով տեսել էին պատուհանը բաց, իսկ ոտնահետքերը տանում էին դեպի պահարան, որի դարակից էլ գողացել էին ոսկյա զարդեր։ Բաժնի օպերատիվ խումբն իրականացրեց անհրաժեշտ գործողություններ, սակայն հանցագործությունը թարմ հետքերով բացահայտել չհաջողվեց։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, մշակեցին վարկածներ, որոնցից հավանականն այն էր, որ տուն մտնողները տեղացիներ են, անցուդարձին ծանոթ։ Մինչ մշակվում էին վարկածները, մարտի 9-ին ստացվեց նմանատիպ նոր հաղորդում դարձյալ Գավառ քաղաքի բնակչից։ Այս անգամ տանտերերը բացակայել էին երեկոյան 10:30-ից մինչև գիշերվա 1:30։ Այս անգամ ևս տեխնիկական միջոցներով բացել էին առանձնատան երկրորդ հարկի պատուհանը և ննջարանի պահարանից գողացել էին ոսկյա զարդեր ու 120,000 դրամ։ Բաժնի օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, ձեռնարկեց անհրաժեշտ միջոցառումներ ու դարձյալ արագարթյունք չեղավ։ Իսկ քրեական հետախույզների վարկածը, որ երկրորդ դեպքում էլ բնակարան մտել էին տեղանքին ծանոթ մարդիկ, դարձավ ավելի հավանական։ Կասկածելիների շրջանակը գնալով սեղմանում էր։ Ոստիկանության Գավառի բաժնի և Գեղարքունիքի մարզային վարչության քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների և մարզային քնչական վարչության ծառայողների քնչական գործողությունների արդյունքը ստացվեց ապրիլի 3-ին, հետևողական աշխատանքի շնորհիվ։ Ձեռք բերվեցին հիմնավոր ապացույցներ, որ երկու դեպքում էլ բնակարանային գողությունը կատարել էին Գավառ քաղաքի բնակիչ 33 և 37 տարեկան երկու տղամարդիկ։ Նույն օրը երկուսն էլ հայտնաբերվեցին, ձերբակալվեցին և ներկայացվեցին Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն։ Դատարանի որոշմամբ երկուսն էլ կալանավորվել են։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 5-ին 00:53-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ վրացական փողոցի և Կոմիտասի փողոցի խաչմերուկում լսվում են վիճաբանության և հայհոյանքի ձայներ։ Ժամը 1-ին օպերատիվ կառավարման կենտրոն վիճաբանության մասին հաջորդ զանգը հնչեց, իսկ ժամը 1:35-ին հիվանդանոցից ահազանգ ստացվեց։ Մարմնի տարբեր հատվածներում կտրած ծակած վերքերով բյուրեղավանցի 32-ամյա երիտասարդ դեր բուժօգնության տեղափոխվել։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզների և Պարեկային ծառայության Երևան քաղաքի ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Նայրի Զայրյան փողոցի ասցեներից մեկի մոտ հայտնաբերվել խուլիգանության գողության և սառը զենք գրելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել և ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխվել 32 և 29 տարեկան երկու երիտասարդ։ 32-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է գաղտնի փականով ծալովի դանակ 18 սանտիմետր ընդհանուր երկարությամբ, շեղբի երկարությունը 8 սանտիմետր։ 29-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ նույնպես հայտնաբերվել է գաղտնի փականով ծալովի դանակ 16 սանտիմետր ընդհանուր երկարությամբ, շեղբի երկարությունը 7 սանտիմետր։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ապրիլի 5-ին 00:20 սահմաններում անձնական հարցերի շուրջ վիճաբանել են բյուրեղավանցի և Երևանի մի խումբ երիտասարդներ, որի ընթացքում վնասել են բյուրեղավանցիներից մեկի Պեժո մակնիշի մեքենան, ապա կտրող ծակող առարկաներով ու մահակով հարվածներ են հասցրել բյուրեղավանցի երկու երիտասարդների, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Երևանցի 3 երիտասարդները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժին, ձեռնարկվում են միջոցառումներ մյուս մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ։
Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 72 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են անձնական ունեցվածքի գողության 21, թմրամիջոցի հայտնաբերման 14, մարմնական վնասվածք պատճառելու 7, խարդախության և թմրանյութի իրացման 4-ական, ֆիզիկական ներգործության 3, շորթման, պաշտոնյական կեղծիքի կամ ամփոփության, ուզենք զինամթերքի արգրավման 2-ական, հոգեկան ներգործության, բնակարանային գողության, ավտոմեքենայի գողության, այլ հանցագործությունների 1-ական դեպք, հայտնաբերվել է 3 հետախուզվող, անցած մեկ օրում արձանագրվել է 6 պատահար, 1 մարդ զոհվել է, 6-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։